Ովիչկա, մեկ իշկան էի։ Նիկոլ Փաշինյանն ասում, դուք մինչև ոչ չեք ասել 20 թվականին։ Լավ, Նիկոլ Փաշինյան, գիտեք ինչ, հիմա բոլորը սկսել են խոսալ Նիկոլ Փաշինյանին, այդ մասին արդեն խոսել է, ժողովրդի մեծ մասը գիտի ովքեր է, հայերենի բացատրական բառարանում այլ բառեր չկան, որ նույնպես բնութագրենք։ Այսօր Նիկոլ Փաշինյան, իր թիմը, դրանք բոլորը մի կողմի վրա դրեք։ Այսօր մեր ժողովուրդը պիտի ոտի կանգնի, որպեսզի երկիրը փրկի։ Նրանք արդեն իրենց խնդիրը լուծել են, իրենց խնդիրը առաջ են տանում, ամբողջ երկիրը շրջապատված է Բաքվի կողմից և Թուրքիայի կողմից, և այսօր մենք էլի ընկերենք։ Այդ իշխանությունը իշխանությունն է, որը կործանել է մեր երկիրը։ Հիմա մենք մեր երկիրը պիտի կառուցենք։ Գիտեք ինչ, անմիտ մարդիկ այնքան բաներ կարող են ասել։ Արցախի համար մեր բոլորի լավագույն ընկերներն են զովել, մեր այդ ամբողջ ժամանակաշրջանում առաջադեմ մարդիկ են եղել, չեմ ասում հերոսները, որովհետև այսօրվա հերոսները հերոս չեն, դրանք մարդիկ էին, ազգային կոչման մարդիկ էին, որոնք կարողացել են Արցախը փրկել և Հայաստանը Հայաստան դարձնել։ Այսօր մարդիկ կլինեն, որ հիմար դուրս կտան, ես ուզում եմ, որ ոչ դուք հավատաք, ոչ է ժողովուրդը։ Արցախը մեր երկրի ճակատագիրն է, Հայաստանի ճակատագիրն է, այնպես որ մենք պիտի կարողանանք նախ և առաջ Արցախի հարցը լուծել։ Բայց ով են մեղադրում, մեղադրողը համեմատվում է Սերժ Սարգսյանի հետ, Ռոբերտ Քոչարյանի հետ, Վազգեն Սարգսյանի, մանր մունր մարդիկ են իրենց գործը անելու համար հիմար բաներ են դուրս տալիս, դուք էլ մտածում եք, որ հենց դա այդպես էլ պետք լինի։ Բարձրացեք։